Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, me roktine. Ըստ ձեզ ինչ ա կատարվում դատական համակարգում? Ըստ ինձ դատական համակարգում ոչինչ չի կատարվում, որովհետև չի կարող կատարվել որևէ բան մի համակարգում, որը գոյություն չունի պարզապես. Դատական համակարգը դադարել է գոյություն ունենալ. Կան շենքեր, դատական կարգադրիչներ, պատմությաններով դատավորներ, որոնք երբեմն օրինական որոշումներ են կայացնում, երբեմն ապօրինի որոշումներ են կայացնում, մշտապես կատարում են իշխանությունների կամքը, բայց այդ ամեն ինչը դատական համակարգ չէ. Դատական համակարգը ենթադրում է շատ ավելի լուրջ երևույթ, քան այն, ինչի հետ մենք գործում ենք. Իսկ մեկ ամսում 4 դատավորի լիազորության դադարեցումը ինչի մասին է խոսում? Իմ ասացի ապացույցն է, դա, որովհետև հենց դա է ապացույցում, վերջի ապացույցը դա է, որ դատական համակարգ գոյություն չունի. Նա նշանակում է, որ որևէ կամքով կարող են 4 դատավորներ հեռանալ համակարգից. Բաղը պետք լինի 44-ը կհեռանան. Սա է խնդիրը, բոլորը կհեռացվեն, մի օրում, ու մենք էլի կսկսենք քննարկել, տեսնես այս ինչ եղավ, բան, այս է խնդիրը, համակարգ չկա, անկախ ճյուղը իշխանության գոյություն չունի. Ուրեմն փաստաբանից մեկը ցավ էր հայտնել, ափսոսանք, որ դատավորները որոշել են չպայքարել, հա, այդ որոշման դեմ, լիազորությունների դադարեցման որոշման դեմ, դուք ինչպես կմեկնաբանեք? Գիտեք, ես չեմ ուզում ուրիշների փոխարեն պատասխանատվություն վերցնել իմ վրա, ասել, թե ինչը ճիշտ կլիներ. Գուցե իրենք գիտեն բաներ, գուցե իրենք գիտեն ավելի շատ հնարավորություններ իշխանության, գուցե գիտեն ավելի շատ արգելակների բացակայության մասին իշխանության կողմից, քան մենք, ու կայացրել են որոշումը, ինչ որոշում, որ կայացրել են։ Բարձր, և կապված Վազգեն Ռշտունու հայտարարության հետ, դուք… Նույնպես, ես կարծում եմ, ես ամենչը տեղավորվում են ու շղթայի մեջ։ Ակեն հայտեր, որ Վազգեն Ռշտունին միանշանակ կընտրվի Բարձրագույն դատական խորհրդի կազմում։ Ակեն հայտեր, որ իշխանություններին դա հաճելի չէր։ Իրենք այդ հարցը լուծեցին, ոնց լուծեցին, ժամանակը ցույց կտա ապագա։